Երևանում սկսվել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հանդիպումների շարքը Հայաստանի ղեկավարության հետ։ Երկօրյա այցով Երևանում գտնվող Լավրովը նախապես այցելել է նաև հայ ցեղասպանության ուշահամալիր։ Դիմադրության շարժումը Լավրովի այցի կապակցությամբ հանրահավաքի արել Ֆրանսիայի հրապարակում եւ այնտեղից երթով շարժվել դեպի Ագեն նշենք, որտեղ այդ ժամին ընդհանուր Լավրովի ու Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հանդիպումը։ Ընդդիմության ուղերձները եղել են այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում Հայաստանը, նոր կապիտուլյացիա չի լինելու եւ այլն։ Իշխան Սաղաթելյանը հայտարարել է, որ Ագեն նշենքը չեն շրջափակելու եւ ավելի ուշ ցուցարարները հեռացել են Ագեն նշենքի մոտից։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը կարող է լինել միաժամանակ պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, ինչպես եղել է նախկինում այս մասին օրենքի նախագիծն այսօր հավանության է արժանացել կառավարության նիստին։ Հիշեցնենք, որ շուրջ 3.5 ամիս Հայաստանի զինված ուժերը չունի գլխավոր շտաբի պետ։ Կառավարությունը վաճառքի է հանում վարչապետի աշխատակազմի հանրային կապերի ու տեղեկատվության կենտրոն ՊՕԱԿ-ի շենքը։ Շինության շուկայական արժեքը 2021-ի հուլիսի 6-ի դրությամբ 8 միլիարդ 267 միլիոն դրամ է, իսկ հողամասի շուկայական արժեքը 7 միլիարդ 586 միլիոն դրամ։ Գլխավոր դատախազությունից հայտնել են, որ զինված ուժերի կարիքների համար անորակ ու թանկ գնով վրանների ձեռքբերման վերաբերյալ քրեական գործը 3 բարձրաստիճան պաշտոնատար անձանց մասով ուղարկվել է դատարան։ Հունիսի 8-ին Հայաստանի զինված ուժերի զորամիավորումներից մեկի ենթակա զորամասերից մեկի հրետանային ստորաբաժանումների զինծառայողների հետ անցկացվել են գործնական պարապմունքներ, զինծառայողները բացազատել են կրակի կառավարման կետերը, մարտական վիճակի են բերել հրետանային միջոցները և կատարել են առաջադրված խնդիրները։ Հայաստանում կրկին էժանացել է արտարժույթը, բանկերում դոլարի գնման գինը 417-ից 421 դրամ է, վաճառքի գինը 427-ից 431 դրամ, նվազել է նաև եվրոյի փոխարժեքը, իսկ ռուբլին շարունակում է համեմատաբար կայուն կուրս ունենալ։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը հեռուստատեսության զարգացման գործումներ դրած նշանակալի ավանդի ու նվիրումի համար Մովսես Խորենացու մեդալներ է հանձնել հաղորդավարներ Արտավազդ Եղոյանին, Կարեն Խոչարյանին և կինոյի ու կրկնօրինակման բաժնի կրկնօրինակման ռեժիսոր Հասմիկ Մարգարյանին։ Թուրքիայի 82.3 միլիոն բնակչությունից ընդհանուր առմամբ 14.8 միլիոնը տառապում է թերսնումից, այս մասին ասվում է ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի Hunger Map-ում։ Երկրում մինչև 5 տարեկան երեխաների մոտ 1.7%-ը բախվում է սուր թերսնման հետ։